Ահա մեզ տրված է այս գծագիրը։ Ունենք A և B ուղիղներ, որոնք հատել ենք C ուղով և առաջացել են որոշ անկյուններ։ Այստեղ ունենք այդ անկյունների հետ կապված պնդումներ և դրանց հիմնավորումները։ Անհրաժեշտ է այս 4 տարբերակներից ընտրել այս երկրորդ պնդման հիմնավորումը։ Տեսնենք, թե ինչ տեղեկություն է այստեղ տրված։ Անկյուն 2-ը հավասար է անկյուն 3-ի, դա տրված է, գծագրի մեջ դա նշված է։ Երկրորդ պնդումով անկյուն 1-ը հավասար է անկյուն 2-ի, անկյուն 1-ը հավասար է անկյուն 2-ի, եկեք նշենք, սրան, և անկյուն 3-ն էլ հավասար է անկյուն 4-ի։ Մենք պետք է գտնենք այս պնդման հիմնավորումը։ Իսկ երրորդ պնդումով էլ անկյուն 1-ը հավասար է անկյուն 4-ի, որը հետևել է երկրորդ պնդումից։ Տեսնենք, թե այս 4 տարբերակներից որն է համապատասխանում երկրորդ պնդմանը, որպեսզի դա օգտագործենք որպես երկրորդ պնդման հիմնավորում։ Հավասար անկյունների լրացուցիչ անկյուններն իրար հավասար են, որոնք էին կոչվում լրացուցիչ անկյուններ։ Լրացուցիչ անկյունների գումարը պետք է հավասար լինի 90 աստիճանի։ Այստեղ մենք չենք կարող ասել, որ ունենք ինչ-որ լրացուցիչ անկյուններ։ Սա մենք բացառում ենք։ Հակադիր անկյուններն իրար հավասար են։ Այո, հակադիր անկյունները իրար հավասար են, և անկյուն 1-ը և 2-ը, 3-ը և 4-ը իրար համար հակադիր անկյուններ են։ Այո, սա ճիշտ է։ Եվ եթե մյուսներն էլ քննարկենք, հավասար անկյունների կից անկյուններն իրար հավասար են։ Այստեղ էլ չենք կարող խոսել կից անկյունների մասին։ Եվ համապատասխան անկյուններն իրար հավասար են։ Այո, համապատասխան անկյուններն իրար հավասար են, սակայն այստեղ 1-ը և 2-ը հակադիր անկյուններ են և ոչ համապատասխան։ Այստեղ որպես համապատասխան անկյուններ կարող են լինել անկյուն 2-ը և 4-ը կամ 1-ը և 3-ը։ Բայց անկյուն 1-ը և 2-ը և անկյուն 3-ը և անկյուն 4-ը իրար հավասար են որպես հակադիր անկյուններ։ Նշանակում է ճիշտ պատասխանը երկրորդ տարբերակն է։ Շատ լավ, անցնենք հաջորդ խնդրին։ Միևնույն հարթության մեջ գտնվող երկու ուղիղներ հատվում են միայն մեկ կետում։ Մենք սա գիտենք, որ միևնույն հարթության մեջ ուղիղները կարող են հատվել և երկու ուղիղներ կարող են հատվել ընդամենը մեկ կետում։ Հետևյալ տարբերակներից որն է ներկայացնում բերված իրավիճակի հակառակ դեպքը։ Տեսնենք, առաջին տարբերակում ունենք միևնույն հարթությանը պատկանող ուղիղներ։ Սա իհարկե չի կարող լինել մեր բերված իրավիճակի հակառակ դեպքը, քանի որ երկու ուղիղներ հատվում են, եթե գտնվում են մեկ հարթության մեջ։ Զուգահեռ ուղիղներ, որոնք էին կոչվում զուգահեռ ուղիղներ։ Զուգահեռ ուղիղները այն ուղիղներն էին, որոնք պատկանում էին միևնույն հարթությանը և երբեք չէին հատվում։ Սա զուգահեռ ուղիղների օրինակ է։ Այս երկու ուղիղները որքան էլ շարունակենք, որ ուղղությամբ էլ շարունակենք, նրանք երբեք չեն հատվի։ Թվում է, թե այս պատասխանը կարող է ճիշտ լինել, բայց մյուսներն էլ ստուգենք։ Ուղղահայաց ուղիղների դեպքում իհարկե ուղիղները հատվում են և միասին կազմում են 90 աստիճանի անկյուն։ Եվ հատվող ուղիղները հենց մեր բերված իրավիճակն է, այնպես որ ճիշտ տարբերակը զուգահեռ ուղիղներն են։ Անցնենք հաջորդ խնդրին։ Եթե քառանկյան մեկ զույգ հանդիպակաց կողմերն իրար զուգահեռ են, ապա այդ քառանկյունը զուգահեռագիծ է։ Տարբերակներից որը կարող է հանդես գալ որպես նկարագրված պատկերի հակառակ օրինակը։ Նկարենք նախ զուգահեռագիծ։ Սա զուգահեռագծի օրինակ է։ Զուգահեռագծի մեջ հանդիպակաց կողմերն իրար զուգահեռ են։ Սա զուգահեռ է սրան և սա էլ զուգահեռ է սրան։ Տեսնենք, թե այս տարբերակներից որը կարող է լինել զուգահեռագծի հակառակ օրինակը։ Ուղղանկյուն։ Ուղղանկյունը զուգահեռագծի մասնավոր դեպքն է։ Ուղղանկյան դեպքում մենք ունենք նորից զուգահեռագիծ, սակայն որի բոլոր անկյունները 90 աստիճան են։ Շեղանկյուն։ Շեղանկյունը նույնպես զուգահեռագծի մասնավոր դեպք է, որի դեպքում էլ բոլոր կողմերն են իրար հավասար։ Քառակուսի։ Քառակուսին նույնպես զուգահեռագիծ է, քանի որ նրա հանդիպակաց կողմերն իրար զուգահեռ են, բոլոր կողմերն ու անկյուններն իրար հավասար են, որ պատկերն է կոչվում սեղան։ Սեղանի դեպքում ունենք այսպիսի երկու իրար զուգահեռ կողմեր, սա զուգահեռ է սրան, և ունենք իրար ոչ զուգահեռ մյուս երկու կողմերը։ Սա կոչվում է սեղան։ Եվ ինչպես տեսնում եք, սա զուգահեռագծի հակառակ օրինակն է։ Եթե քառանկյան մեկ զույգ հանդիպակաց կողմերն իրար զուգահեռ են և մենք դա անվանում ենք զուգահեռագիծ, ապա կարող ենք ունենալ մեկ այլ քառանկյուն, որի մեկ զույգ կողմերն իրար զուգահեռ կլինեն, սակայն այն կկոչվի սեղան։ Այս պատկերը։ Ուրեմն ճիշտ պատասխանը այստեղ չորրորդ պատասխանն է, սեղան։ Անցնենք հաջորդին։ Տրված է, որ ABCD-ն հավասարացրուն սեղան է։
որի անկյունագծերն են AC և BD։ Հետևյալ տարբերակներից որն է ճիշտ։ Եկեք գծենք մի հավասարացրուն սեղան։ Հավասարացրուն սեղանի դեպքում նրա երկու սրունքներն իրար հավասար են, այս երկու կողմերը, այն կողմերը, որոնք իրար զուգահեռ չեն։ Եվ պատկերենք, նախ տառերով նշանակենք A, B, C, D։ Պատկերենք այս սեղանի անկյունագծերը։ Սա առաջին անկյունագիծը, AC-ն և BD-ն։ Առաջին տարբերակով ասվում է, որ AC-ն ուղղահայաց է BD-ին։ Պարտադիր չէ, որ այս երկու անկյունագծերն իրար ուղղահայաց լինեն։ Մենք կարող ենք այս BC հիմքը բարձրացնել վերև և այդ դեպքում, եթե նույնիսկ հիմա ուղղահայաց լինի, այդ դեպքում արդեն հաստատ ուղղահայաց չի լինի։ Կամ կարող ենք BC-ն իջեցնել ներքև, նորից կունենանք հավասարացրուն սեղան, բայց անկյունագծերն իրար ուղղահայաց չեն լինի։ Ուրեմն առաջին տարբերակը բացառում ենք։ AC-ն զուգահեռ է BD։ Դրանք իհարկե չեն կարող զուգահեռ լինել, քանի որ անկյունագծեր են և հատվում են ինչ-որ կետում։ Հետևաբար երկրորդ տարբերակը նույնպես բացառում ենք։ AC-ն հավասար է BD, այսինքն անկյունագծերն իրար հավասար են։ Սա կարծես թե ճիշտ է։ Մենք կարող ենք սա նշել և տեսնենք չորրորդ տարբերակն ինչ է ասում։ AC-ն կիսում է BD-ն, այսինքն ստացվում է, եթե սա նշանակենք Y տառով, ստացվում է BY-ն հավասար կլինի YD-ին և AY-ն էլ հավասար կլինի YC-ին։ Բայց սա ճիշտ լինել չի կարող, քանի որ ես կարող եմ սրան հակառակ օրինակ գծել, որի դեպքում դուք կտեսնեք, որ ընդհանրապես չի կիսվում։ Ունենք այսպիսի սեղան, սա նույնպես սեղան է, և այս դեպքում նրա անկյունագծերը կլինեն սա և սա։ Այս օրինակում պարզ երևում է, որ անկյունագծերը հատվելով երկու հավասար մասի չեն բաժանվում։ Նշանակում է բացառում ենք նաև չորրորդ տարբերակը և ճիշտ է երրորդ տարբերակը։ Բայց որպեսզի այս պատասխանը պարզապես բացառման սկզբունքով չնշենք, եկեք փորձենք ապացուցել սա։ Տեսեք, դիտարկենք երկու եռանկյունները՝ եռանկյուն ABD-ն և եռանկյուն ACD-ն։ Գնենք այստեղ եռանկյուն ABD և եռանկյուն ACD։ Ինչ կարող ենք ասել այս երկու եռանկյունների մասին։ AD-ն ընդհանուր է այս երկու եռանկյունների համար։ Սա մի պնդում։ AB-ն հավասար է CD-ին, AB-ն հավասար է CD-ին, քանի որ ABCD-ն հավասարացրուն սեղան է և դա մեզ տրված է։ Եվ ունենք, որ համապատասխան անկյուններն իրար հավասար են, սա հավասար է սրան։ Եթե այս հարցում կասկածում եք, կարող եք այսպիսի մի փորձ անել։ Եթե մենք սա երկարեցնենք և սա երկարեցնենք, ապա մենք կունենանք մի հավասարացրուն եռանկյուն։ Իսկ հավասարացրուն եռանկյան դեպքում հիմքին առընթեր անկյուններն իրար հավասար են։ Ուրեմն եկեք գրենք անկյուն BAD-ն հավասար է անկյուն CDA-ին։ Անկյուն CDA։ Եվ հետևաբար սա եռանկյունների հավասարության հայտանիշներից է։ Ունենք երկու կողմ և դրանցով կազմած անկյուններ։ Ուրեմն եռանկյուն ABD-ն հավասար է եռանկյուն ACD-ին։ Իսկ ինչ է հետևում սրանից։ Հավասար եռանկյունների մեջ համապատասխան կողմերն ու անկյուններն իրար հավասար են։ Նշանակում է, սրանից հետևում է, որ BD-ն հավասար է AC-ին, քանի որ այս երկու եռանկյունների մեջ համապատասխան կողմերը դրանք են։ Նշանակում է, մենք ճիշտ տարբերակ ենք ընտրել։ AC-ն հավասար է BD-ին։ Հավասարացրուն սեղանի մեջ անկյունագծերն իրար հավասար են։